Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցչի կողմից Ազգային ժողովի ընտրություններին իրենց կուսակցության օգտին քվեարկելու պայմանով ընտրակաշառք տալու եւ որպես ընտրակաշառք այլ ծառայություններ մատուցելու տարբեր դեպքերի մասին։ Մարիա ջան, ուրեմն ինքնաբացարկ գրողներ կան։ Մի երկու օր սպասենք, եթե տարբերակ ունենամ, ընդգրկեմ հանձնաժողով, ավելի ճիշտ կլինի։ Մեկ էլ սենց մի բան, դու Վարդաբլուր ես թե Գյուլաքարակ։ Չէ, ես Վարդաբլուր եմ ապրում։ Դու Վարդաբլուր ես, այսինքն Վարդաբլուրով դու մեծ համար ինչ որ մի բան բնականաբար կանես։ Դե հա։ Հա, քո բարեկամներն են, Մարիա ջան, ցանկալի ա դու ինձ որոշակի տենց տվյալով տաս անուններ, թեկուզ մենակ, որ ես մոտավոր քանակ հասկանամ, ու ես իմ ասածը ես մի քանի օրվա ընթացքում ընթացք կտամ։ Համենայն դեպս ես հույս ունեմ, որ դու այդ տարածքում որոշակի մեզ համար մի բան կանես։ Այն կայլասկի հարցն էլ հաստատ կլուծվի, կտանք կտամ ես ախպեր։ Հա, հետո բայց։ Չէ, ինչ հետո, ես մի քանի օրվա մեջ։ Չէ, չհամստամ։ Լավ, այն բանը բերեմ, խադունոկը բերեմ, ռուշնոյ մեկ էլ բանը բերեն, Սալվովի թազա բանը կայլասկեն։ Այսօր այդ բանը թափթազա քեզ կուղարկե, սայլակը կուղարկես, ապեր։ Եղավ։ Հա, ես անեմ, հա, որ դուք չերևաք էլի։ Այսօր օրվա մեջ բան կանեմ, չէ, դու, ես քեզ եմ տալի, դու քու ձեռով կանես, ինչ անում ես։ Ինքը իր գրած բանով մի շաբաթ ընթացքում թես բան կանի, ինչ-որ պետք է քանի կբերի կտա, բայց ես գեր եմ մի քիչ, քու հարցը լուրջ ա մի քիչ։ Հա։ Ինչ որ ով ինչ խոստացել է, այդ անի, ինչ ծովը։ Հա, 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 ասավ ախպեր, ասավ մի 10-ից 15, ասավ մի բան կանեմ, ցավոք կանեմ, ասավ։ Ամեն մեկը ցան, եթե 7 հոգի մարդ ունեմ, այդ 7 հոգի։ Երեք հոգի նաղդի ասավ, ես իմ ընտանիքը հաստատենք։ Հա։ Ասավ, է մնաց, ասել իմ ընկերությունով, ինչով ասավ, ես մի բան կանեմ, ասավ, ինչ կլինի։ Դե, երբ բան կանես իրան, լավ կնայես ու Եղավ, ես քեզ հասկացա։ Ապեր, մի հատ հենց հետաքրքիր հարց կա բանին, Լեննականի հետ կապված, էլի, մշակույթի ոլորտին վերաբերվող, էլի, մի լավ որ աղջիկ ունենք։ Կասեմ են մեր ընկերոջս, կասեմ մեր պատգամավորին Մարտուն Գրիգորյան, ինչ ա պետք, գնա մոտը իմ անունից թող գնա, խնդիր չկա, եկուց մի արանքով բան արա, հանդիպենք, խոսամ։ Իսկ Ինան կարող է ինչ-որ որոշակի աշխատանք ներկայացնել։ Ինչ աշխատանք, մարդկանց ցուցակ-մուցակ։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթով ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։